Հայաստանի Հանրապետությունում Ինտերպոլի ազգային գրասենյակի միջոցով լուծվեց Աշոտ Մնացականյանի էքստրադիցիայի հարցը, և փետրվարի 18-ին նա Վիեննայից տեղափոխվեց Երևան։ Վիեննայում կալանավորվել էր դեռևս անցած տարվա նոյեմբերի վերջին հայկական կողմի խնդրանքով, իսկ դեպքը, որի համար կալանավորվել էր, կատարվել էր նոյեմբերի 28-ին ժամը 20:40-ի սահմաններում Երևանի Վաղարշան փողոցի 10 հասցեում գտնվող առևտրի կենտրոնի մոտ, մասամբ նաև ներսում։ Առևտրի կենտրոնի տեսախցիկները տեսագրել էին դաժան ծեցի մեծ մասը։ Այդ օրը ոստիկանության արաբկիրի քնչական բաժնում հարուցվել էր քրեական գործ քրեական օրենսգրքի 34-104 հոդվածի 2-րդ մասի 7-րդ կետի, մի խումբ անձանց կամ կազմակերպված խմբի կողմից կատարված սպանության փորձ և 258-րդ հոդվածի 4-րդ մասի խուլիգանություն, որը զուգորդվել է անձի նկատմամբ բռնություն գործադրելով և որը կատարվել է զենքի կամ որպես զենք օգտագործվող առարկաների գործադրմամբ հատկանիշներով։ Ոստիկաններին հաջող ել էր պարզել, որ դեպքից ընդամենը մի քանի ժամ անց 5:30 մոտ Նիդերլանդների քաղաքացիություն ունեցող Աշոտ Մնացականյանը մեկնել էր Երևան Վիեննա չվերթի ինքնաթիռով։ Շտաբ ձեռնարկված միջոցների շնորհիվ Վիեննա հասնելուն պես Աշոտ Մնացականյանը ձերբակալվել էր Ավստրիայի իրավապահների կողմից։ Նախաքննությունը շարունակվում է։